Երեխեք ջան, հեսա մի հատ լայֆհաք կասեմ։ Նիհարելու ընթացքում գալիս են այնց պահ, որ շատ ես ուզում քաղցր ուտես։ Ես նիհարել էի մալիկներից հետո։ Այս ռեցեպտը ինձ շատ էր օգնում։ Նայեք ինչա պետք մեզ։ Վերցնում ենք տվորոգ։ Տվորոգը կարաք, որը սիրում եք, վերցնեք։ Վերցնում ենք այսպես չիր, ծիրանի չիր, բայց որ չլինի ինքը շաքարաջրով պատրաստած։ Ավելացնում ենք մի քանի հատիկ։ Այսենց ավելացնում ենք մի հատ բանան։ Ես սիրում եմ մեկ էլ ավելացնել մի քանի գդալ մածուն, բայց մածուն չկա։ Եղեք, ու սա ինձ միշտ, միշտ փրկել է այն պահերին, որ ես շատ եմ ուզեցել քաղցր ուտեմ, սենց կամաց իմ համար սուրճով վայելել եմ ու շատ օգնել է։ 5 կիլո պետք է գցեմ։ Չաղացել եմ ձմեռ։ Դե նիհարենք։ Լավ եղեք։